Մինչև ես փորձում եի հասկանալ, թե որտեղ եմ ես գտնվում այդ տարածության, այդ կիսախավար տարածության բարձր շերտերից, ինչ-որ լույս երևաց և մի դանդաղ, մի լուսավոր էակ դանդաղ իջավ մեր այդ վայրը, որտեղ որ ես էի գտնում։ Նայլով այդ լուսավոր էակին ես ճանաչեցի իմ շատ լավ բարեկամին, որը մահացել էր 4 տարի առաջ, դա իմ հորաքրոջ ամուսինն էր, Սիրոժը։ Երբ որ գլուխս բարձրացրեցի վերև, անսպասելիությունից ցնցվեցի, բարձրության վրա տեսա լուսավոր պայծառ Քրիստոսի դեմքը։ Զգացմունքը, գիտեք, շշմեցուցի զգացմունքը, դա անսպասելի մի չգնահատում զգացմունքը, որ մարդ, որը որ չի պատկերացնում, թե ինչ կարող է տեսնել, և միանգամից տեսնում է մի հրաշք։ Բարձրությունից սփռվում էր Քրիստոսի լույսը բոլոր այդ ամբողջ աստրալ տարածության վրա։ Լույսը այնպիսի ձգողություն ուներ, այնպիսի պայծառ էր, Քրիստոսի դեմքը այնպիսի գեղեցիկ էր, այնպիսի աստվածային էր, այնպիսի խորաթափանց էր, որ իմ հոգու ոչ թե միայն ցանկություն էր, այլ պահանջն էր անընդհատ նայել, անընդհատ տեսնել այդ Քրիստոսի աստվածային դեմքը։ Իմ բարեկամ Սիրոժը, ծիծաղերը մոտեցրեց իրան, ներքուս մի տեսակ ծից հավաքվեց և այնպիսի մի հնազանդությամբ, այնպիսի հավատով դիմեց Աստծուն, ասեց Տերին, իմ ամբողջ հոգով, իմ ամբողջ էությամբ, իմ ամբողջ սիրով խնդրում եմ քեզ վերադարձրու երկիր։ Եվ այդ պահին Քրիստոսի հայացքը անդրադարձավ ինձ։ Վարկյանների, աստիճանների ընթացքում Քրիստոսի հայացքը ներթափանցեց ամբողջ իմ էության մեջ, ոնց որ թե արեգակը ներս մտավ։ Հանդմեցի պալատում։ Պալատում գտնում են մի քանի մեր աշխատողները հիվանդանոցային, իմ գոլեգաները, իմ ընկերները։ Ես գտնում էի պատվանի կողքին, և այդ պատվանի այդ դիրքից նայում էի այդ ամբողջ հիվանդանոցային ռեանիմացիոն պալատը։ Իմ մարմինը գտնում էր իմ դիմացը, անկողնու վրա պառկած։ Ակամա թե ակամա կասկածեցի, ասեցի, միթե ես եմ դա։ Թռուցիկ վերլուծություն կատարելուց հետո զգում եմ, որ ես եմ, իմ գիտակցությունն է, իմ բանականությունն է, իմ կյանքի ապրած էպիզոդներն են, որոնք որ ուրիշ ոչ ոք չի կարող իմանալ այդ բանի մասին։